համանայինի դավիճակի վերաբերյալ պարբերաբար պաշտպանության նախարարությունը զանգված այն լրատվության միջոցներին տալիս է տեղեկատվություն, սահմանում իրավիճակը խաղաղել հարաբերական ջերմուկում որևէ միջադեպ չենք ունեցել, օրեր առաջ պաշտպանության նախարարությունը չեմ գիշի 10-15 օր առաջ հրապարակել է, որ թեթև միջադեպ ա եղել, բայց ընդհանուր առմամբ խաղաղը։ Պաշտպանության նախարարությանը ես հարցերը։ Պան Գրիգորյանը, որովհետև պաշտպանության նախարարությունը տիրապետում է բոլոր հնարավոր ձեր կողմից հնչած հարցերի նանին պատասխաններին, ես տիրապետում եմ դիրքերին, բայց ստեղության զանգվածային լրատվության միջոցներով ես եղանակով բան հնչեցնելը ավելի ճիշտ կլինի պաշտպանության, ես վերջացնեմ ձեր բոլոր հարցերի, սիրով կպատասխանեմ, ես խնդրում եմ վերջացնեմ, ձեզ կպատասխանեմ։ Իսկ պաշտպանության նախարարության կողմից ձեր հարցի պատասխանը կլինի տեղին և կոնկրետ իմ կարծիքով և հնարավոր կլինի նաև ժողովրդին տեղեկացնել, ես ինֆորմացիան պաշտպանության նախարարությունը ունեմ, ես տեղեկություն ունեմ, բայց պաշտոնականը պաշտպանության նախարարությունը, ինչի մասին է խոսքը։ Ինիկատի ունեք, ուրեմն հարգելիներս, ուրեմն պաշտպանության նախարարությունը նաև գլխավոր շտաբի պետը զանգված այն լրատվության միջոցներով հայտնել է ինչքան տարածք են անցել, ինչ խորությամբ և ինչ լայնությամբ։ Իմ կարծիքով ես հղում կտամ գենշտաբի պետին, գլխավոր շտաբի պետին, կարող եք այդ բանով նայել, ես լրացուցիչ բան չեմ կարող հայտնել։ Պան Գրիգորյանը տեղահանված չի եղել։ Գենշտաբի գլխավոր շտաբի պետը տեղեկություն տվեց, որ փաստորեն այդ ադրբեջանական խումբը հեռացել էր ջերմուկի տարածքից, սակայն մենք զրուցել ենք ջերմուկցիների հետ, բնակիչներն ասում են, իրենք սեպտեմբերի 13-ից հետո շարունակում են տեսնել ադրբեջանական այն խմբին, որոնք ժամաներ եկել էին ներս էին թափանցել Հայաստանի տարածք և մի չորս էլ այնտեղ են գտնվում։ Ինչով է պայմանավորված այս հակասությունը, դուք որպես մարզի հարցը հստակ հասկանամ, նորից կասեք, ըստեյության այո, Շտաբի պետը այո ասաց, որ նրանք հեռացել են այդ խումբը, ադրբեջանական այդ խումբը ստորաբաժանում է հեռացել է, բայց բնակիչները մեզ էլ զրուցում ասում են, որ իրենք տեսնում են։ Ես կխնդրեմ այս հարցը Գենշտաբի պետին տակ։ Եթե այդ մասը ես տեղեկություններ ունեմ, որ ինչ որ տեղեկություններով իրանք շարունակում են այդտեղ գտնվել, մեր տեղեկություններով, բայց եթե պաշտպանության նախարարության գլխավոր շտաբի պետը ավելի լավ է տիրապետում, որտեղ իրանք բոլոր այդ հնարավոր միջոցներն ունեն, հետախուզական եւ այլն։ Մի հատ վերջացնեմ, ձեզ կլսեմ, էլի հարգելիներս։ Մեր տեղեկությունները, այո, այո, բայց լրացուցիչ ավելի մասնագիտական չեմ կարող հայտնել, որովհետև եթե գլխավոր շտաբի պետն ասել է գնացել են, ամեն դեպքում մենք տեսնում ենք։ Բայց դուք ձեր աչքի տեսակով չի հավատում։ Մենք տեսնում ենք որոշակի տեսանելի տարած, որը որ անձն աչքով հնարավոր է, տեսնում ենք, այո։ Ջերմուկի կենտրոնից հնարավոր է տեսնել ավելի ծայրամասը։ Չեմ ուզենամ առանձնացնեմ, ջերմուկից հնարավոր է տեսնել, թե որ մասից չմարամասնի։ Եթե մենք ճիշտ խմբի մասին խոսում, ապա Գենշտաբի պետը ասել է, որ կսոված անան, այսպես որ սնունդը կվերջանա, կթողնեն կհեռանան։ Հիմա փաստորեն խնդրում եմ այդ հարցերը իրեն հետ։ Մեջ չեն եւ սնունդը ես չեմ կարող այդ հարցերին պատասխանել, որտեղ հարգելիներս, ամենայն հարգանքով ձեր նկատմամբ դուք հղում եք տալի գլխավոր շտաբի պետի խոսքերին, որի մեկնաբանությունը ես իրավունք չունեմ։ Հիմա մարդը մեկնաբանություն տալ Գենշտաբի խոսքերին, իրանք ինչ կանեն, հետո լավ կլինի այդ հարցերը իրեն ուղղել։ Անհանգստություն ձեզ չի բացառում, չի ձեզ մոտ անհանգստություն չի առաջացնում, ինչևէ շտաբի պետը գիտեք ինչ է այդ արել, բայց կարևորը, որ դուք եւ ջերմուկցիները տեսնում եք այդ ադրբեջանական խմբին, սա ձեր մոտ անհանգստություն չի առաջացնում։ Բնականա չի կարող անհանգստություն չառաջանա, ուղղակի հնարավոր միջոցառումների ամբողջությունը, որ ձեռնարկել ենք, ողջամի դատողություն է տալի, որ հնարավոր բոլոր ագրեսիան աստված եթե մի արաստել լինի, մենք դիմակայելու հնարավորություն ունենք, որովհետև պաշտպանունակություն, լրացուցիչ միջոցառումներ, լրացուցիչ ուժեր, քաղաքացիների հետ աշխատանք ամբողջությամբ հետարվածը ողջամի դատողություն է տալի, որ եթե ինչ-որ միջավայր, ինչ-որ արտարոց իրավիճակ, մենք կփորձենք ադեկվատ պատասխան տալ։ Նույն խմբի մասին է խոսքը, վստահ եք։ Ես չեմ կարող ասել, նույն խումբն է, թե ուրիշ խումբ է։ Որովհետև դուք զուգահեռներ տարակ ասում եք, տեսնում եք Գենշտաբի։ Հարգելիներս, մենք իրենց տեսնում ենք, մենք չենք տարա տեսնենք, մենք իրենց ընդհանուր տեսնում ենք, վերջացնեմ հարգելիս։ Անձն աչքով տեսանելի, իրենց ասում են, դուք մարզի ղեկավար եք, չի կարող ասել հարգելի կշփեն, ինչի՞ նման բան է դա, եթե ես ուրեմն հարգելիներս, բերեք իրենց հարաբերությունը։
հարցությունները ես դեռ չասեմ, ես զանգում եմ իրան, թե ոնց եմ իրա հետ, հակասություն չեմ կարող ասել, դրա համար ասում եմ, իր հետ ճշտեք, ինքը այդ խումբ, ինչի է ինիկատի ունեցել, ինչ խումբ է գնացել, գնացել է, թե չի գնացել, դրա համար ես չեմ տիրապետում բոլոր հնարավոր ինֆորմացիային, հարգելիս վերջացնեմ, հիմա հակասությունը ինչու՞ եք տեսնում, ես մարդն ասում է խումբ է եղել, խումբը հետ է գնացել, ես էլ ասում եմ, չգիտեմ, ես տեսել եմ, տեսնում եմ անժան աչքով մարդկանց, բայց այդ խմբի մասին ախոսքը թե ոչ չեմ կարող ասել։ Իսկ դուք ահազանգել եք գլխավոր շտաբին պաշտպանության նախարարությանը, դուք ահազանգել եք, պարոն Մարսպետ։ Ես պաշտպանության նախարարի հետ կամ գլխավոր շտաբի պետի հետ չեմ խոսել, խոսում եմ մեր կորպուսի հրամանատարի հետ, մեր աշխատանքը ամենօրյա ինֆորմացիայի տիրապետում ենք, նաև ես հասնելուց էլ չեմ կարող ավելի մանրամասն ես պայմաններում ձեզ տեղեկացնել, բայց ինֆորմացիայի տիրապետում։ Իսկ դիտորդներ կան տեղակայված ձեզ մասում։ Հոսքերը Ջերմուկում։ Այո։ Այո, իսկ մարդ դիտորդներին ներկայացրել եք այդ իրավիճակը Եվրամիության դիտորդներին։ Այո։ Նրանք էլ են տեղյակ, որ Ադրբեջանը։ Այո, իրենք իրենց աչքով վարձացել են տեսանելի վայր պաշտպանության նախարարության համապատասխան հրամանատարական կազմի ուղեկցությամբ, ամիջապես ես ներկայ եմ եղել քաղաքապետի բոլոր հնարավոր անձինց, ում հետ հնարավոր է, բարձացել ենք անվտանգ վայր, որտեղից որ մարդիկ իրենց աչքով եւ նաեւ հեռադիտակով տեսանելի տեսել են, այո, ֆիքսել են, արձանագրել են, ինչ հարցեր ունեցել են պատասխան։ Չեմ կարող ասել։ Լավ, Ջերմուկում կան զոհերի դիակներ, որոնք եթե հանձնաժողովականների թե հակառակորդի, ու ճիշտ է։ Հակառակորդի չեմ կարող ասել։ Կան դիակներ, որոնք միջև հիմա դուրս չեն բերվել դիրքերից Ջերմուկին։ Մենք լուրեր են հասնում, որ Ջերմուկին։ Ես չեմ կարող այդ հարցին հստակ պատասխանել։ Կարծում եմ, որ դա իրականությանը չի համապատասխանում, որովհետև Ջերմուկի ձորը այն ինչ որ մենք տեսնում ենք, եթե լիներ կտեսնեինք, ես թե ավելի խորնա դա չեմ կարող պատասխանել, իսկ ընդհանրապես չեմ կարծում, որ դա իրականա, որտեղ իմ տեղեկություններով անվտանգության համապատասխան աշխատակիցները նաև պաշտպանության նախարարության փոխադարձ պայմանավորվածության համաձայն ամբողջ տարածքը անցել են եւ որևէ բան չեն հայտնաբերել իմ տեղեկություններով, այսինքն այն տարածքում, որոնք որ հայտնական էր ասում նաև իրենց, նաև այն տարածքը, որ փոխադարձ համաձայնությամբ անցել են, որ այսօր են, բայց չեն, ես չեմ կարող ասել, խնդրում եմ, ես շտաբի պետի ասացների մեկնաբանը, ես չեմ տեսնում, այո, մենք չենք տեսել ձորում, որովհետև այն տեսանելի վայրից, որտեղից, որ մենք ենք դիտարկել, կարող են իրանք ավելի շատ են տիրապետում, չեմ կարող ասել, դրա համար եմ ասում, մենք որևէ բան չենք տեսել։ Պարոն Մարսպետ, երբ ձեր կողմից կայագործած հանգամանք չի տեսնել։ Ադրբեջանական զորքի ներխուժումից հետո, այսինքն Ջերմուկին այդ 400 կիլոմետր առաջ գալուց հետո, քաղաքի ցյանքի բնականոն կյանքը ի՞նչ է փոխվել ադրբեջանական այս ներխուժումից հետո, երբ իրենք մի քանի կիլոմետր Եվ լրացնեմ, հա, եթե կոնտեքստում եմ հարցնել, տուրիստական հոսքերը վերականգնվել են, հյուրանոցներ աշխատում են, թե չէ, եկելացիք տեղահանվածներ չկան, բայց սոցապ նախարարության տեղահանվածներ ասում են։ Ուրեմն, ես ակնհայտաբանել եմ ինչ իմաստով եմ ասում, ըստ էության, սկզբից բնականոն կյանքը բնականաբար փոխվել է հետո ձևաչափի մեջ։ Ուրեմն սեպտեմբերի 13-ից հետո Ջերմուկը, որպես բոլորս գիտենք, կուրորտային քաղաք, հանգստյան գոտի անակնկալի այդ է ժողովուրդը, ըստ էության բնականա պատերազմական իրավիճակ հարձակվել է Հայաստանի Հանրապետության տարածքի վրա բոլոր հնարավոր միջոցներով, մարդիկ փորձել են մարդկանց կյանքը, առողջությանը վտանգի տակ դնել, պատերազմ, ագրեսիվ պատերազմ է սկսվել Հայաստանի Հանրապետության դեմ։ Պատերազմի արդյունքներով հրետարակոծվել է Ջերմուկ քաղաքը, մենք դրա մասին նաև պաշտպանության նախարարությունը տեղեկություններ է տվել, դա չէր կարող չանդրադառնալ ժողովրդի խաղաղ պայմաններում ապրող ժողովրդի բնականոն կյանքի վրա։ Այս իրավիճակում որոշ ժամանակահատված մեծ ստվարթվով թիպ չհնչեցնեմ ժողովուրդ հազարավոր տեղափոխվել են Մարվայոս ձորի, նաև Հարակից մարզերի տարածքներ կամ ապահով վայրեր, այդ ընթացքում Ջերմուկում հանգստանում էին բավականին մեծ թվով տուրիստներ, որոնք որ իջեցվել են ապաստարաններ եւ այլն, ըստ պատերազմական իրավիճակում, որպեսզի իրենց կյանքը, առողջությունը վտանգի տակ չդնենք, այնուհետև տուրիստների ստվար զանգված լքել է Ջերմուկ քաղաքը եւ քաղաքացիների գրեթե 70%-ը, բայց այս պահի դրությամբ վերջին տվյալներով արդեն մոտավորապես Ջերմուկ քաղաքի ամբողջ բնականոն կյանքը 10-15 օր ավելի շուտ երևի մի ամիս կլինի, որ բնականոն կյանքը վերականգնում է, էտապ-էտապ փուլային է, որ ասենք մի անգամից
բայց փուլային վերականգնվել է Ջերմուկ քաղաքի բնականոն կյանքը, տուրիստական հոսքը, ինչպես նախկինում էր, չունենք այդպես տուրիստական հոսք, բայց բավականին աշխատանքներ ենք արել, ասեմ, որ գոհացուցիչ է, հարաբերական գոհացուցիչ է այս իրավիճակը, այո, հանգստացողներ կան, ինքներ այդ կարակ մոտենակ առողջարաններ, սեփական ներքին համոզմունքով, սեփական աչքով տեսնենք, որ ներքին համոզմունք ունենակ, ճիշտ է, հենց ծավալը նորից եմ ասում, որ մենք ունենք եւ մենք պիտի ունենայինք մինչեւ տարվա վերջ, այդ ծավալը չունենք, որովհետեւ մենք մի ազատ սենյակ չենք ունեցել, Ջերմուկում որևէ հյուրանոցում, մինչեւ դեկտեմբերի 31, նաեւ նոր տարվա սկսելու իրան արար բոլորը զբաղված են եղել։ Հիմա ազատ են։ Հիմա մեծ մասը, նոր 40% ծանրաբեռնվածություն կա, բայց գնալով բանա լինում, արդեն բնականոն կյանքը վերականգնվում է, նաև մեր աշխատանքը տուրիստական ընկերությունների հետ, նախարարությունների հետ, դրսի մեր գործընկերների հետ տվել արդյունական արդյունքը։ Ես ուրբաթորը եղել եմ Ջերմուկում, եղել եմ նաև շաբաթորը, այնտեղ հյուրանոցներում արդեն բավականին շարժ կա, հանգստացողներ կան, օտարերկրյա քաղաքացիներ կան, նաև պետական միջոցառումների փաթեթներ եք մտածում, որ սոցիալական ապահովության փաթեթի շրջանակներում սոս փաթեթների, որ տրվում է եւ այլն, ընդհանուր Ջերմուկին շարժանք, որ դան հանգստանան նորից բնականոն կյանքը վերականգնվի։ Տեղահանվածների մասով, որ ավելի հստակ ձեզ մեկնաբանեմ, սեպտեմբերի 13-ից հետո մարդիկ, ովքեր իրենց սեփական կամքով, ովքեր պետական միջոցառումների շրջանակներում իրենց կյանքը առողջությունն ապահովելու համար տեղափոխվել են ավելի անվտանգ վայրեր, դա մարզի այլ տարածքներ են, նաև Հարակից մարզի տարածքներ, մի մասը նորից եմ ասում, իրենց կամքով են գնացել, մի մասը մենք ենք տեղափոխել, որպեսզի կարողանանք այս իրավիճակում քաղաքացիներին հրետակոծություն եւ այլն, որպեսզի վերադարձեն։ Այո, բոլորի մասին խոսք չկա, մոտավորապես 15-20% կարողա չի վերադարձել, մեծ մասը այո վերադարձել են, ու ասում եմ, դա եղել է փուլային, որտեղ միանգամից չի փուլ վերադարձել են, դպրոցները ամբողջ ծավալով աշխատում են, մանկապարտեզները գործում են, լրացուցիչ պետական ծրագրերը օգնեցին, որպեսզի մենք հնարավորություն ունենանք այդ բնականոն կյանքը շուտ վերականգնել։ Վնասների դիտորդների ներկայությունը որևէ բան փոխել է, հարաբերական վնասների ներողություն, հարաբերական վնասների հաշվարկ, ինչի եմ ասում, հարաբերական ու փորձագիտական եզրակացություններ չունենք, որ հստակ փորձագետներն ասեն ինչ տվել են, բայց հաշվարկ եղել են, վնասների փոխհատուցման հետ կապված 3 մարզերին կառավարությունը 50-ական միլիոններ դրամները տրամադրել, նաև այս ձորի մարզին է տրամադրել։ Հիմա մենք քննարկում ենք այդ գումարի շրջանակներում փոխհատուցման հարցերը, եթե կավելանան, մենք պիտի կառավարության հետ քննարկենք, նախարարություն կառավարության հետ քննարկենք այդ ավելի շրջանակներում լրացուցիչ փոխհատուցման հարցերը։ Հիմա ամբողջ ծավալով դրանով ենք զբաղված, որպեսզի հասցնենք այդ փոխհատուցումները կազմակերպենք վնասների կապված, Եվրամիության դիտորդների ներկայությունը ինչ-որ չափով իրավիճակ փոխել է, ավելի իրավիճակը կայունացել, այսինքն ազդել է սահմանային այդ լարվածության վրա, թե դեռ չեք զգում դուք։ Ինքս իրավիճակի, որ սահմանային իրավիճակի վրա որևէ փոփոխություն ասել չեմ կարծում, որ դա այս պահի դրությամբ կարող եմ դες բան փաստել, կարող եմ ասել, որ իհարկե իրենց գտնվել է Վայոց ձորի մարզում, նաև սահմանային այս լարված իրավիճակի վրա բնական իրադրական ազդեցությունը կունենա որպես զսպող մեխանիզմ եւ այլն, բայց օրեր են, որ իրենք ներեւս տևական ժամանակ չի, որ Հայաստանի Հանրապետությունում են եւ Վայոց ձորի մարզում են, դրա համար մի փոքր պիտի սպասենք, որ ավելի հնարավոր լինի ինֆորմացիայի վերլուծությունը անկշրադատել եւ ասել ձեր տեղակայված են Վայոց ձորի մարզի կենտրոնում, Եղեգնաձոր քաղաքում, բայց աշխատանքներն անում են Ջերմուկում եւ Հարակից մարզում նաեւ։ Տեղակայումից հետո կրակոցներ լսվել են, պարոն Մարսպետ։ Չեմ տիրապետում այդպես փաստի, մեր մարզում չեն լսվել, բայց ավելի հստակ հենց Վայոց ձորի մարզում Ջերմուկում չեն լսվել։ Չէ, գիտեք ինչ, հարաբերական է այս ինֆորմացիան, կրակոցը կարող է մեր պոստերի, մեր սահմանային այդ բաների ուղղությամբ չնի, օդ կրակեն իրանք, օրինակ եմ ասում, դրա համար մի քիչ հարաբերական է, կոնկրետ սահմանային միջադեպ չեմ տիրապետում, չենք ունեցել։ Չէ, չենք ունեցել։ Չեմ կարող ասել, դա զսպող է թե ոչ, նորից եմ կրկնում, որտեղ քիչ ժամանակ են իրանք, պիտի այդ ինֆորմացիան վերլուծվի։
Բայց կարծում եմ, որ այո, զսպող ազդեցություն կունենա, որտեղ դա միջազգային պատվիրակությունը, ամեն ինչ վերլուծվում է, ամեն ինֆորմացիա իրանք հավաքում են, զեկուցվում է, մեր հետ համատեղ աշխատանքը իրականացվում, կարծում եմ իրադրական պատուգները կտա։ Իսկ կան ենթակառուցվածքներ կամ ինչ-որ, չգիտեմ, տեղանքներ Ջերմուկում, որոնք այլևս հնարավոր չի դրանցից օգտվել կամ դրանք կիրառվեն, այդ ադրբեջանական խմբի, որը որ դուք տեսնում եք տեղակայման պատճառով։ Ուրեմն տեղեկացնեմ, որ մեր այդ տարածքները, որ հիմա հիմնականում տեսադիտակման տակ են անմիջական, դրանք այո, արոտավայրեր են եղել հիմնականում, եւ ինչ վերաբերվում է ձեր հարցին, հարգարժան գործընկեր, որ Չոպանուղու հետ կապված ասեմ, որ այդ հրետակոծությունների ժամանակ Չոպանուղին ամբողջությամբ վնասվել է, ինքը չի գործում, աշխատանքներ ենք անում, որ վերականգնվի աշխատանքները, Չոպանուղին շարունակի աշխատել։ Նորից պիտի հարցին հարաբերական պատասխանեմ, ըստ էության վտանգ չկա Չոպանուղու աշխատանքի հետ կապված, բայց եթե շարունակվի, որտեղ մի դիտարկման անմիջապես դիտարկվում է, ցանկալի կլիներ, որ աշխատանքները վերջացնեն։ Նայեք, ինչպես դրա համար ասում եմ, դա հարաբերական է, վտանգ կլինի այն դեպքում, որ շարունակվի, ասենք, քաղաքացին նստի Չոպանուղի և սկսի հրետակոծություն կամ և այլն, պատերազմական իրավիճակ, բայց այս պահի դրությամբ Չոպանուղին, եթե իր աշխատանքները շարունակի, կոնկրետ Չոպանուղու հետ կապված վտանգավոր այլ բան չեմ պատկերացնում, այսինքն մենք այդ պատերազմի վտանգը ունենք, ես որևէ մեկը չի կարող ասի, ինչ կարա լինի մի րոպե հետո։ Հիմա դիտարկ, այո, տարածքը դիտարկվում է, չեմ ասի ամբողջ իրավիճակով, բայց Չոպանուղին որպես կառույց ինքը անդադար բարձրանում է, բոլորս էլ պատկերացնում են։ Ես չեմ ուզենա այդպես հարցերի հիմա ձեզ պատասխանեմ, որ չհնչի, որ պատասխանից խուսափում եմ, ինչու չեմ ուզենա այդպես, չէ, խուճապի խնդիր չկա, քաղաքացիները Ջերմուկում ապրում են, իրանք բոլորիցս լավ տիրապետում են այս իրավիճակին, իհարկե ես չեմ ինդիկատիվ ունեմ, այն ինչ որ հիմա բոլորն էլ ինձ լսում են, ես անգիր Ջերմուկի քաղաքացիներին, սենց ասած, իրանց հոգեբանական վիճակը եւ առօրյան եւ ամբողջ մարզը պատկերացնում եմ։ Հիմա այս մարդիկ լավ հասկանում են, որտեղ են իրանք, որտեղ են, կան տարածքներ, որ ընդհանրապես չի դիտարկվում, կան հիմա, չեմ ուզենա մեր պաշտպանության նաեւ անվտանգության նկատառումներից ելնելով, բայց իհարկե ունենք դիտարկվող տարածքներ։ Իսկ արոտավայրերը, որ ասացիք, դրանցից այլևս հնարավոր չի, այսինքն անասուններին կամ բարձրացածները չեն օգտվում։ Չէ, հնարավոր չի, որովհետև նախեական վտանգ կա, որովհետև ըստ էության մոտեցել են այդ տարածքներին և տարածքը, որ արդեն իրանք տիրապետում են, չի կարելի։ Արոտավայրեր են, դրանք սալեր են, որտեղ որ ոչխարներ են արածացրել, հիմնականում լեզվիական համայնքի ներկայացուցիչներ մարզի, դժվարանամ հիմա հստակ թիվ ասեմ, բայց եթե գրավոր ուղեք, ես կնայեմ հստակ բան կհնչեցնեմ, նաև կպատասխանեմ, որ ուրիշ բան չլինի։ Սպասեք, բան եմ հարցում, ժողով չան, դիտորդների մասը մի բան չտենք, հա, այդ դիտորդները եկել են, մշտական տեղակայվում են, այսինքն բնակվում են Պայոսցորի մարզում, ինչպես ասացիք, Եղեգնաձորում, ճիշտ է, հետո ժամանակ առ ժամանակ բարձրանում են համապատասխան վայրեր, ճիշտ է, ժամանակ առ ժամանակ բարձրանում են, չենք, իրանք հիմա կենտրոնը գտնում է Եղեգնաձոր մարզում դիտորդական առաքելության, ես չգիտեմ ինչքան ժամանակով, բացի ունեցած տեղեկություններով մշտական չեն դիտարկվել, որոշակի ժամանակահատված իրանց առաքելությունը, հնարավոր է նաև, որ երկարացնեն իմ այո ունեցած տեղեկություններով, բայց կարող է երկարացնեն, ես չգիտեմ, թե երկարացնեն թե չէ, բայց իմ ունեցած տեղեկություններով ժամանակավորը, այո, ամեն ժամանակ առ ժամանակը, դրա համար եմ ասում, որտեղ իրանք ամենօրյա խումբ ունեն, այցելում են, պտտվում են, ֆիքսում են, աշխատում են։ Ես Պայոսձորի մարզի համար ասեմ, որ Ջերմուկի տարածք, այսինքն իրանք Եղեգնաձորից բարբարաբար բարձրանում են Ջերմուկում։ Իրանք ընդեղ էլ խումբ ունեն, Ջերմուկում էլ խումբ ունեն, գալիս են, գնում են մշտական տեղակայման վար Եղեգնաձորում, խումբը ընդեղ։ Առաջին դիրքեր հենց բարձրանում են։ Այո։ Չեմ կարող ասել միշտ, բայց իրար հետ բարձացել ենք, ոչ բոլորը, բայց մի քանի տեղեր բարձացել ենք, չեմ կարող ասել միշտ, որտեղ իրանց կցված պաշտպանության նախարարության ներկայացուցիչ կա, կարծում եմ, որ աշխատանքային ժամանակահատված միշտ իսկ իրենց դիտարկումներից և արձանագրած արդյունքներից դուք ինչ եք հասկացել, իրենք, օրինակ,
ինչ են տեսնում, ինչ են արձանագրում, արդյոք Ադրբեջանին ուղված որոշակի գնահատականներ հնչեցնում են, որ այո, եկել են, մխրճվել են մեր սուվերեն տարածք, դուրս չեն գալիս, ինչ որ գնահատականներ հնչեցնում են, թե ոչ։ Դերևս չեմ ուսումնասիրել, դա է այդպես գնահատականներ պաշտոնական իրար հետ աշխատանքային քննարկում չենք ունեցել ու հնչեցնել։ Իմ նախնական տեղեկություններով, այո, իրենց կարծիքով, նաև իրենց ակնադիտական, նաև փորձագիտական իրենց այդ խմբի, այո, ընդունել են, որ մտել են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք, բայց նորից եմ ասում, դա շատ նախնական, որտեղ ես իրենց այդ աշխատանքային քննարկում չեմ ունեցել, պաշտոնական որևէ վերլուծություն չի տրամադրվել մարզպետարան, չնայած որ սպասում ենք, որ համատեղ քննարկում կունենանք, նաև այդ ընդհանուր իրենց կողմից հավաքագրված ինֆորմացիան կվերլուծենք եւ փոխադարձ աշխատանք կունենանք։ Որ առողջարանային քաղաքը դարձել է փաստորեն սահմանամերձ բնակավայր, դուք ո՞նց եք պատկերացնում, այդ համբավը կշարունակի պահել, ջերմուկը կշարունակի հյուրընկալ լինել, թե այնուամենայնիվ մարդիկ վախենալու են։ Գիտեք ինչ, ապագա կա այդ իմաստով հարգելիս, գիտեք ինչ, հիմա ջերմուկը որպես առողջարանային քաղաք ինքը իր գործունեությունը բնականոն կյանքին անցել է, հիմա ժողովրդի հետ աշխատանք է պետք անել, նաև համատեղ աշխատանք է պետք անել, դուք բոլորը նաև մենք իրար հետ հարգելիներս, չէ, մենք չենք համոզում մարդուն, որ ինքը գա հանգստանալու փոխարեն անհանգստանալ, այ դա մեր ուղղակի մեր համատեղ աշխատանքը։ Եթե վերջացնենք, ես չէ, մենք չենք կարող ասել անհանգստացի, բայց մենք չենք կարող, չէ, այդպես այն երաշխավորը, որ չենք ես կարծում եմ, այո, ու հիմա իրա բնականոն կյանքի ընթացքը ցույց է տալի, ողջամիտ կարող ենք դատել, որ այո, ինչու այո, հիմա որ բոլորիս համար պարզ լինի, նաև ինչու եմ ես ակնկալում, նաև ձեր բոլորի, մեր բոլորի, նաև լրատվամիջոցների համատեղ աշխատանք, որտեղ ժողովուրդը զանգվածային լրատվամիջոցներով է տեղյակ լինում ինֆորմացիայի մեզ մասին։ Կուզենամ, որ ճիշտ ինֆորմացիա հնչի, ես չեմ ասում, որ մենք տեղեկատվությունը այլ ձև փոխանցենք շահառուին, հանգստացողին, ես ասում եմ այն, որ իրականում, այո, մենք այդ ռիսկերը ունենք, բայց այդ պայմաններում ջերմուկը շարունակում է իր բնականոն կյանքով ապրել, եթե մենք բոլորս համատեղ իրար օգնելով, ճիշտ ինֆորմացիա տրամադրելով, նաև հրավիրել ենք բոլոր երկրների դեսպանատներին օտար երկրիա, որ իրանք նորից այդ ինֆորմացիան ճիշտ հասկանան, տեղում իրենց երկրի քաղաքացիներին լավ ինֆորմացիա առաջին աղբյուրից տրամադրեն, շատ դեսպանատներ իրոք արդեն հանել են ինֆորմացիան, որ խորուրդ չեն տալի գնան կամ վտանգավորը, որտեղ իրանք էլ հասկացան, որ այո, իրավիճակը փոխվել, դեսպանատներ կան, արդեն այդ ինֆորմացիան հանեցին եւ արդեն ջերմուկը վերականգնվել է իր բնականոն կյանքին։ Ձեզ էլ կխնդրեմ մեզ օգնեք, եթե հնարավոր է, որ թողես քաղաքները մեր տեղեկատվությունը ճիշտ գնա, ես ինքս եմ շնորհակալ։